Սեպտեմբերի 4-ին ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանն ընդունեց Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության անվտանգության ծառայության նորանշանակ ղեկավար Քրեյգ Գոլդշտեյնին։ Շնորհավորելով պարոն Գոլդշտեյնին նշանակման կապակցությամբ, Արա Ֆիդանյանը հույս հայտնեց, որ փոխշահավետ համագործակցությունը երկու կողմերի միջև էլ ավելի կխորանա, ընդգրկելով ոստիկանության գործունեության նոր բնագավառներ։ Նա հատկապես կարևորեց դեսպանության աջակցությունը ոստիկանության որդեգրած բարեփոխումներին, որոնք ուղղված են Հայաստանի ոստիկանության արդիականացման ու ծառայությունների որակի բարձրացմանը։ Քրեյգ Գոլդշտեյնը շնորհակալություն հայտնելով ջերմն ընդունելության համար իր հերթին շնորհավորեց Արա Ֆիդանյանի նշանակման կապակցությամբ և ընդգծեց, որ Հայաստանում ԱՄՆ-ի դեսպանության հետ ոստիկանության համագործակցությունը միշտ եղել է ակտիվ, գործնական և արդյունավետ։ Հանդիպման ընթացքում խոսվեց դեսպանության անվտանգության աշխատակիցների և ոստիկանության համապատասխան ստորաբաժանումների առավել սերտ փոխգործակցության կազմակերպման մասին, նաև քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք հարցեր։ Օգոստոսի 26-ին Դավիթ Հաշեն թաղամասի դեղատներից մեկում կողոպուտ էր կատարվել։ Մի տղամարդ մտել էր դեղատուն, թիկունքից հրել, գցել էր աշխատակցուն, հափշտակել դրամարկղի փողն ու փախել։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի օպերատիվ խումբը կատարվածի վերաբերյալ հաղորդումը ստանալուն պես մեկնեց դեպքի վայր։ Ուսումնասիրեցին, որտեղից ինչ են հափշտակել, զրուցեցին տուժողի հետ։ Հանցագործը եղել էր սպորտային գլխարկով ու դիմակով, դեմքը տեսնել չէր հաջողվել։ Անհայտ անձի ինքնությունը պարզելու նրան և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ ոստիկաններն անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Բայց հայտման աշխատանքներին միացան ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները։ Դեպքի վայրում ձեռք բերված փաստերի և ստացված տեղեկությունների համադրությամբ պարզվեց, որ կողոպուտը հնարավոր է կատարած լինի Սիսիան քաղաքի 30-ամյա մի բնակիչ։ Օգոստոսի 29-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները Անդրանիկի փողոցում հայտնաբերեցին կասկածվողին և բերման ենթարկեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչություն։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, բերման ենթարկված տղամարդը խոստովանել է կատարածն ու ձերբակալվել։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Օրերս արտակարգ իրավիճակների նախարարության Արտաշատի հրշեջ փրկարարական ջոկատից ոստիկանության Արտաշատի բաժին հաղորդում էր ստացվել, որ Թովմասյան փողոցի սրճարանից ծուխ է ելնում։ Օպերատիվ խումբն անհապաղ մեկնել էր դեպքի վայր, իրավապահները պարզել էին, որ սրճարանի հետնադռնով մտել են ներս և հրկիզել շինությունը, ինչի հետևանքով 7 սենյակ գույքի հետ այրվել էր։ Փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ, գույքը դիտավորությամբ ոչնչացրած կամ վնասած անձի ինքնությունը պարզելու և նրան հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկված միջոցառումներով Արտաշատի քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ սրճանը հնարավոր է հրկիզած լինի Արտաշատի 78-ամյա մի բնակիչ։ Դեպքից օրեր անց կասկածվողը հայտնաբերվեց ու բերման ենթարկվեց, նա տվել է խոստովանական ցուցմունք ու ձերբակալվել։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Սեպտեմբերի 2-ին ոստիկանության Թալինի բաժնի ծառայողները թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով Արագածավան գյուղից ոստիկանություն բերման ենթարկեցին նույն գյուղի 51-ամյա մի բնակչի, որի ձեռքին կանեփի 24 բույս էր 5.25 կիլոգրամ քաշով։ Նույն օրը տղամարդը գոմից ոստիկաններին է ներկայացրել 282 գրամ յուրահատուկ հոտով կանեփի մանրացված չորացված զանգված, ըստ նրա թմրամիջոցն աճեցրել էր իր օգտագործման համար։ Նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի սեպտեմբերի 3-ից 4-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 71 դեպք, որից 6-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 15, մարմնական վնասվածք հասցնելու 10, խարդախության 9, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 7, ապօրինի ծառայության սպանության սպառնալիքի և թմրամիջոցի հայտնաբերման 4-ական, պետական հասարակական ունեցվածքի գողության 2, սպանության փորձի անձի առավել վանգման, յուրացման կամ վատնման, խուլիգանության, ծեծի, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, արդարդատության իրականացմանը և քննությանը խոչընդոտելու, քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ստեղծելու կամ ղեկավարելու, նաև նշված խմբավորմանը մասնակցելու կամ ներգրավելու, փաստաթղթի կեղծիքի և ինքնիրավչության մեկական դեպք։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած 5 հետախուզվող, գրանցվել է զենգզինամթերքի կամավոր հանձնման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3, բնակարանային գողության, սպանության փորձի և մարմնական վնասվածք հասցնելու 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 18 պատահար, 1 մարդ զոհվել է, 18-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Սեպտեմբերի լույս 1-ի գիշերը ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունք զանգած անձը հայտնեց, որ նոր Մարաշում հրավառություն է։ Արմենակյան փողոց մեկնած օպերատիվ խումբը օպերատիվ կերպով պարզեց, թե ով էր հրավառություն իրականացրել։ Արմենակյան փողոցի բնակիչը տեղափոխվեց ոստիկանության Մարաշի բաժանմունք, որտեղ ենթարկվեց վարչական պատասխանատվության։ Ոստիկանության կենտրոնական բաժին հնչած ահազանգի հետքերով էլ Սարյան փողոց մեկնած համայնքային ոստիկանները հայտնաբերեցին հրավառություն իրականացրած անձին ու բերեցին բաժին, որտեղ նա ենթարկվեց վարչական պատասխանատվության։ Հրագործական սարքավորումները հայտնաբերվել են, կրկին պահանջում ենք խստորեն պահպանել լրության կանոնները և գիշերային ժամերին հրավառություն չիրականացնել, ոստիկանությունը հետևողականորեն արձագանքելու է բոլոր դեպքերին։ Ոստիկանության քանաքեռ Զեյթունի բաժնի քրեական հետախույզների և համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում Երևանում բնակվող մի տղամարդ կամավոր հանձնել է Կալաշնիկովի ինքնաձիգ ու 60 փամփուշտ, որոնք ըստ նրա պատկանել են հանգուցյալ եղբորը։ Էրեբունու քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ նոր Արեշի բնակիչներից մեկը բաժին է բերել առանց գործարանային համարի տոս հրացան, տարբեր տեսակի նռնակներ, տարբեր տրամաչափի մի քանի տասնյակ փամփուշտ ու հակատանկային պայթուցիչի ականներ, հայտնելով, որ դրանք ձեռք է բերել տարիներ առաջ։ Առանց գործարանային համարի տոս հրացան ու տարբեր տրամաչափի 300-ից ավելի փամփուշտը Մալաթիայի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում բաժնում հանձնել է Երևանում բնակվող մի տղամարդ։ Գավառի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում Գավառի բնակիչներից մեկը եկել է Գեղարքունիքի մարզային վարչություն ու կամավոր հանձնել առանց գործարանային համարի ատրճանակ պայթուցիչներով տարբեր տեսակի նռնակներ ու տարբեր տրամաչափի ու հրազենների 60-ից ավելի փամփուշտ, որոնք ըստ նրա պատկանել են հանգուցյալ պապուն։ Վարդենիկ գյուղի բնակիչներից մեկն էլ Մարտունի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ կամավոր հանձնել է 5.6 մմ տրամաչափի փամփուշտ կրակող թմբուկավոր ատրճանակ պայթուցիչով F1 տիպի նռնակ ու 5.45 մմ տրամաչափի 53 փամփուշտ, որոնք գտել է ձեղնահարկում։ Ոստիկանության Մասիսի բաժին զանգած քաղաքացին հայտնել էր, որ քաղաքի գերեզմանատան մոտ զենք է թողել։ Հիշյալ տարածքում հայտնաբերվել է կարաբին տեսակի հրացան ու պայթուցիչով նռնակ։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այս համատեքստում ոստիկանության ծառայողների բացատրական աշխատանքը շարունակվում է։ Ճանապարհային ոստիկանության հաշվառման և քննական ստորաբաժանումների գործառույթներին վարորդական իրավունքի վկայական ստանալ, փոխանակել, տրանսպորտային միջոցներ հաշվառել, անվանափոխել և այլն վերաբերող դիմումներին առավել արդյունավետ և արագ պատասխան ստանալու համար դիմումն անհրաժեշտ է ուղարկել ճանապարհային ոստիկանության հաշվառման և քննական տարածքային ստորաբաժանումների էլեկտրոնային փոստի հասցեներին, որոնք տեղադրված են ոստիկանության www.police.am պաշտոնական կայքէջում։ Ճանապարհային ոստիկանության ծառայության այլ գործառույթների վերաբերյալ դիմումներն անհրաժեշտ է ուղարկել info@police.am էլեկտրոնային փոստին։ Բոլոր դեպքերում պարտադիր է նշել դիմողի կոնտակտային տվյալները։
Ոստիկանությունը հայտարարում է նոր կազմավորվող բարեկային ծառայությունում պաշտոնի նշանակվելու նպատակով ոստիկանության կրթահամալիրում ուսուցման համար միասնական ընդունելություն մրցույթ։ Կարող են դիմել ինչպես քաղաքացիներ, այնպես էլ ծառայողներ։ Ոստիկանության ծառայող չհանդիսացող անձանց ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով պետական պատվերի շրջանակում։ Անվճար շրջանավարտներին շնորվում են ոստիկանության կոչումներ և նրանք նշանակվում են ոստիկանության բարեկային ծառայության պաշտոններում, ծառայության վայրը Երևան։ Ոստիկանության ծառայողների ուսուցումն իրականացվում է առկա ուսուցման ձևով անվճար։ Վերապատրաստման դասընթացներն ավարտած ծառայողներին տրվում է սահմանված նմուշի վկայական։ Առնվազն պահպանվում է նրանց կոչումը և նրանք նշանակվում են ոստիկանության բարեկային ծառայության պաշտոններում, ծառայության վայրը Երևան։ Ուսման տևողությունը 5 ամիս է։ Սովորողները ոստիկանությունում ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվածի առաջին մասի համաձայն համարվում են ոստիկանության ծառայողներ և ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են վարձատրություն։ Հայաստանի Հանրապետությունում նվազագույն ամսական աշխատավարձի չափով 68,000 դրամ։ Լրացուցիչ կրթական ծրագրով սովորող ծառայողները ուսման ողջ ժամանակահատվածում ստանում են ուսման նպատակով գործուղված ոստիկանության ծառայողների համար օրենքով սահմանված աշխատավարձ։ Ընդունելության համար կարող են դիմել առնվազն միջնակարգ ընդհանուր կրթություն ունեցող Հայաստանի Հանրապետության 18-ից մինչև 35 տարեկան և 160 սանտիմետրից ոչ պակաս հասակ ունեցող այն քաղաքացիները, որոնք իրենց անձնական հատկանիշներով, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ ունակ են կատարելու ոստիկանության ծառայողի պարտականությունները։ Արական սեռի քաղաքացիները ընդունելության համար կարող են դիմել, եթե բացի վերոնշյալ պայմաններից անցել են պարտադիր զինվորական ծառայություն։ Հիմնորդների փաստաթղթերն ընդունվում են ոստիկանության կրթահամալիրում հուլիսի 7-ից մինչև օգոստոսի 7-ը, քաղաք Երևան, Ծովակալ Իսակովի պողոտակ 29։ Հիմնորդների փաստաթղթերի ընդունման աշխատանքների ընթացքում կորոնավիրուսային հիվանդության տարածման կանխարգելման նպատակով նախքան փաստաթղթերը կրթահամալիր ներկայացնելը անհրաժեշտ է անցնել նախնական հերթագրում։ Այդ նպատակով անհրաժեշտ է հուլիսի 7-ից սկսած աշխատանքային օրերին ժամը 9-ից 17:30-ը զանգահարել 010-77-2085 կամ 010-77-2038 հեռախոսահամարներով, հայտնել դիմորդի անուն, ազգանունը և կրթահամալիրի աշխատակցից իմանալ փաստաթղթերը ներկայացնելու իր համար նշանակված օրը և ժամը։ Հերթագրումը կարող է կատարվել նաև hertagrum@police.am էլեկտրոնային փոստի հասցեին դիմորդի անուն, ազգանունը ուղարկելու և պատասխան նամակով առաջարկված օրը և ժամը կրկնակի նամակով հաստատելու ձևով։ Մրցույթին մասնակցելու և առաջեշտ փաստաթղթերի վերաբերյալ տեղեկությունները կարող է ստանալ police.am, edu.police.am կայքերում կամ զանգահարել Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարություն 010-59-40-28, ոստիկանության կրթահամալիր 010-77-80-33 և ոստիկանության կադրային քաղաքականության վարչություն 011-58-49-71 հեռախոսահամարներով։